Թե օրինակ ասում էին, որ այդ տղան Ալեն Սիմոնյանի հետ նկար ունի, Արամուսում մեկ օրում 4 կյանք խլած տղան Ալեն Սիմոնյանի հետ ֆոտո ունի։ Ալեն Սիմոնյան, ինչ հարաբերություններ ունեք այդ մարդասպանի հետ, ինչ հարաբերություններ ունի նա ՔՊ-ական կարկառուն ներկայացուցիչների հետ և արդյոք որևէ մեկի դաբրոյով են իրականացվում այդ սպանությունները։ Հարցեր են, որոնք ուղղում եմ և ակնկալում եմ պատասխան, ինչպես է լինում, որ ծանր հանցագործ մարդասպաները ՔՊ-ական կարկառուն ներկայացուցիչների հետ ունենում են ֆոտոներ համատեղ, ավելին ասում են, որ իմ լավ ընկերն է, սրա հետ սա կարող եմ անել, սրա հետ էս հարցը կարող եմ լուծել։ Հարցեր են, որոնք ուղղում եմ հիմա ձեզ։ Ես այս պահին չգիտեմ, օրինակ, Գյումրու մարդասպանը ՔՊ-ական որ կարկառուն ներկայացուցիչների հետ ֆոտոներ ունի,